Չեմ Սամսոնովսի քվեսա քարտվելո։ Միսի դեդակալակիա Թբիլիսի։ Սախալմաթիփոյնա քարթուլի։ Քարթուլի կախեթի իմերեթի գուրիա դա գուրիա Սամեգրելո։ Մե վար Սակարտվելոս մոխալակի։ Ապրիլի 14-ը Վրաստանում նշվում է Մայրենի լեզվի օրը։ Գաղտնիք չէ, որ մեր շրջանի բնակչության համար մեծ կարևորություն է հանդիսանում պետական լեզվի իմացությունը։ Դա վերաբերում է ինչպես աշխատանքի տեղավորմանը, այդպես էլ մեր բարեկամ վրացիների հետ լիարժեք շփմանը։ Վրացերենը քարտվելական լեզվաընտանիքի առաջատար լեզուն է, որի մեջ մտնում են սվաներենը, մեգրելերենը և լազերենը։ Քարտուլի տանձավովա էրդ-էրդի ուծվելեսիա։ Դա իս մսոպլիոս թոտմետ տանձերլապիս շորիսը, կարտուրի տանձերլոպա շեմողեպիս շեսախեպ զուստի լամատարեղեպելի ար արսեպոպս։ Մետրդ մետե Սաղոգունիս իստորիկոսի լեոնտի մրովելի պարնավաս պիրվելս միածերս ռոմ Քարթուլի անվանիս ծերս, դա Քարթուլի ենիս սախանցիպո ենատ։ Դե գիտեք, որ ապրիլի 14-ը Վրաստանում վերջի արդեն 20-30 տարի նշվում է որպես Մայրենի լեզվի օր, այսինքն պետական լեզվի օր, քանի որ մենք ապրում ենք Վրաստանում, անկախ պետություն է, որտեղ որ պետական լեզուն ճանաչված է իհարկե վրացերենը, ուրեմն Վրաստանի բնակիչը յուրաքանչյուրն էլ պետք է իմանա պետական լեզու։ Պետական լեզվի իմաստությունը կարևոր է նրա համար, առաջինը, որ գործավարությունը ճիշտ վարես, որպեսզի կարողանաս ճիշտ կոմունիկացիայի մեջ մտնես, ասենք, որ մենք ապրում ենք, ասենք, հայաբնակ տարածությունը մերը, մեր շրջանը, սակայն եթե մենք մեր շրջանից դուրս գանք մի քիչ հեռու, արդեն մեր իհարկե լեզուն, որով որ մենք պետք է շփվենք, դա կլինի վրացերենը։ Իմացություն, որտեղ որ գոնե էլեմենտար մինիմալ կոմունիկացիա կարողանաս մտնես եւ կարողանաս հասկանաս, թե քո դիմացի զրուցակիրը ինչ ուզում քեզ ասել զրուցողը։ Դե ճիշտ է, դպրոցներում հիմա ասենք վրաց լեզվի ուսուցումը շատ լավ խորը դրված է, քանի որ շաբաթական 5 ժամ երեխաները դասարանում ուսումնասիրում են վրացերեն լեզուն։ Եթե համեմատենք, որ մի քանի տարիներ առաջ իհարկե վրացերեն լեզվի դրվածքը այդպես չէր, եթե համեմատենք մեր սովորած ժամանակները նույնիսկ այն ժամանակ ուրիշ կերպեր, ուրիշ ձևեր վրացերենի ուսուցումը, հիմա իհարկե վրացերեն լեզուն շատ բարձր մակարդակի է դրված, դպրոցին հետ զուգահեռ, եթե ուզում ես լեզուն սովորես, տիրապետես, ասենք ոչ վրացալեզու, ասենք հայաբնակ շրջանների համար, գործում է Ժվանյայի անվան դպրոցը, որտեղ որ կարող ես դու քո գիտելիքները ավելի խորացնես։ Եթե զուգահեռ Ժվանյան և դպրոցի ուսուցումը լինի, աշակերտների համար դա մեծ օգնություն է։ Ասենք մեր երեխաները հիմա օգտվում են մեր դպրոցական շրջանավարտները, որոնք որ ուզում են շարունակել իրենց ուսուցումը Վրաստանում, նրանք ընդունում են բուհերը ծրագրով 1+4, այսինքն առաջ տարին, որ նրանք ուսումնասիրում են վրացերեն լեզուն, որպեսզի տիրապետեն և կարողանան իրենց ուսուցումը շարունակեն վրացերեն լեզով։ Դա շատ լավ ծրագիր է, բայց եթե համեմատենք նույնիսկ այդ ծրագիրը, որ սկսվեց այն տարիների, համեմատենք այս տարիների համեմատ, ասենք մեր երեխաների մեջ շատ մեծ տարբերություն կա, որովհետև որ լեզվի տիրապետումը, որը կար մի քանի տարի առաջ եւ լեզվի տիրապետումը, որը հիմա է, շատ տարբեր է, շատ բարձր է արդեն եւ երեխաներին համար ասենք ուսուցումը ավելի հեշտ է լինում։ Ես մի բան եմ ուզում ասել, եթե ապրում ես պետության մեջ, կոնկրետ դու ունես Վրաստանի քաղաքացիություն, ուրեմն դու պարտավոր ես նաև իմանաս այդ լեզուն։ Դա ստիպողական երևույթ չէ, յուրաքանչյուր մարդը ինքը պետք է հասկանա, զգա, գիտակցի, եւ ասենք հենց կոնկրետ իմ գործունեությունը դա մենակ վրացերեն է, դրա համար որպեսզի կարողանաս ճիշտ աշխատես, իհարկե պետք է տիրապետես այդ լեզուն։ Մեր աշակերտները հիմա որ մտնենք դասարանները նայենք լեզվի ժամին, նրանք ինչպես են խոսում, ինչպես են դասը վարվում, իհարկե ամեն տարի մենք ասենք այս օրը նշում ենք ինչ-որ մի միջոցառումով, բայց քանի որ հիմա պանդեմիա է, մի քիչ միջոցառման ասենք որակն էլ արդեն ուրիշ ձև է, որովհետև որ մեծ կուտակում չպետք է լինի դասարանում, փակ տարածքի մեջ,
Դրա համար մենք որոշել ենք այսօր մեր դպրոցում ավելի յուրաքանչյուր ուսուցիչը, որ մտնում է իր դասին, ասենք, նա պետք անպայման շոշափի այս թեման, նա պետք է իմանա աշակերտների հետ քննարկի, որ մենք այսպես ենք ուզում, ասենք, նշենք այսօր մեր լեզվի մայրենի տոնը։ Մեր շրջանում վրաց լեզվի ուսուցումը կազմակերպվում է դեռևս մանկապարտեզից, իսկ ուսումնական հաստատություններում առավել ևս այն ուսումնասիրվում է ավելի խորացված և բարձր մակարդակի վրա։ Վրաստանում ես կարծում եմ, որ Վրաստանում ապրող յուրաքանչյուր քաղաքացու համար կարևոր դեր ունի, քանի որ առանց վրաստանելու մենք Վրաստանում ոչինչ չենք կարողանել։ Վրաստանելու նշվում է ապրիլի 14-ին, սկսած 1990 թվականից, 1978 թվականին Թբիլիսիում տեղի ունեցան զանգվածային ցույցեր, որից հետո էլ Վրաստանելուն պահպանեց իր դերը Վրաստանի սահմանադրության մեջ։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր Վրաստանի քաղաքացի պետք է իմանա վրաց լեզուն։ Վրացերենով հասել եմ հաջողությունների, մասնակցել եմ օրինակ դպրոցական օլիմպիադաների, որոնք եղել են վրացերեն լեզվով։ Դպրոցում վրացերեն անցնում ենք 5 օր, այսինքն շաբաթական 5 ժամ։ Վրացերենը շատ խորացված անցնում ենք դպրոցում եւ գրականությունից եւ քերականությունից։ Դպրոցից դուրս նաեւ հաճախում եմ Ժվանյայի դպրոց, ավելի լավ գիտենալու վրաց լեզուն, քանի որ ուզում եմ ուսումը շարունակել Թբիլիսի համալսարաններից մեկում եւ դրա համար պետք է իմանալ վրաց լեզուն։ Ես կարծում եմ, որ կապ չունի վրացերեն թե ուրիշ լեզու, լեզու հենց իմանալու համար պետք է շփում լինի, դրա համար պետք է շատ շփվենք վրացերեն լեզվով կամ հենց վրացիների հետ։ Գրականությունից, քերականությունից բացի ավելի շատ ինձ թվում է պետք է շփում լինի վրացիների կամ վրացախոս հայերի հետ։ Ես լինելով հայ ապրում եմ Վրաստանում եւ գիտակցում եմ, որ մեր կյանքում շատ կարեւոր է իմանալ վրացերեն լեզուն եւ տիրապետել վրացերեն լեզվին, քանի որ շատ աշակերտներ լինելով հայ ցանկանում են գնալ Վրաստան եւ այնտեղ իրենց ուսումը շարունակել եւ ապրել Վրաստանում։ Այդ իսկ պատճառով վրացերենի իմացությունը շատ կարևոր է յուրաքանչյուրի կյանքում։ Ես սովորում եմ Նինոս Մինդայի առաջին դպրոցում եւ տիրապետում եմ վրացերենին բավականին լավ, սակայն բարելավելով հմտություններս ցանկացա շարունակել իմ վրացերենի ուսուցումը Ժվանյայի դպրոցում եւ բարելավել իմ վրացերենի իմացությունը։ Այնտեղ մենք սովորեցինք բավականին օգտակար բաներ, որոնք մեզ հետագայում պետք կգան։ Անցել եմ Ժվանյայի առաջին կուրսը, նաև մտածում եմ անցնել նաև երկրորդ կուրսը, քանի որ հասկացել եմ, որ կար ժամանակահատվածում կարելի է բավականին շատ բաներ սովորել, այնտեղ ուսուցիչները շատ լավ են ուսուցանում եւ ավարտելուց հետո նաև ստանում ենք սերտիֆիկատներ։ Նայելով վրացերեն ֆիլմեր կամ ինչ-որ հաղորդումներ, որոնք ձեզ դուր են գալիս, կարելի է բարելավել վրացերենի մակարդակը, ինչու՞ չէ, նաև կարելի է օնլայն դասընթացների հաճախել եւ սովորել։ Եթե համեմատենք անցած տարիների վրաց լեզվի ուսուցումը ներկա ուսուցման հետ, կնկատենք մեծ տարբերություն, քանի որ այժմ դպրոցներում դասաժամերը բաշխված են այլ ձևաչափով։ Շաբաթվա 5 օրը աշակերտը մասնակցում է վրաց լեզվի դասին, իսկ դասերից դուրս հաճախում նաև Զուրաբ Շվանյայի անվան պետական վարչական դպրոց։ Վրաստանում ապրող փոքրամասնությունների համար հնարավորություն է ընձեռվել վրաց լեզուն սովորել մայրենի լեզվին հավասար։ Ինչի ենք կարևորացնում, ասում ենք, որ պետք է իմանաս պետական լեզուն, որովհետև եթե ուզում ես դու դառնաս հաջողակ մարդ, եթե դու ուզում ես լիարժեք այս շրջապատի մեջ լինես, ուրեմն դու անպայման պետք է իմանաս լեզուն, որպեսզի դու այս շրջապատից դուրս քեզ չզգաս։ Դրա համար կարևոր է իմանալ լեզուն, դրա համար կարևոր է սովորել այս լեզուն, ու դրա համար կարևոր է, որ մենք մեր սերունդին էլ կարողանանք
փոխարինենք հենց թեկուզ մեր փորձը, թե ինչպես ենք մենք սովորել, ինչպես ենք մենք դարձել հաջողակ մարդիկ, ինչպես ենք մենք շրջապատի մեջ մտել, այդ մեր փորձը փոխանցելով մենք կարող ենք մեր երեխաներին օրինակ ծառայելով մենք կարող ենք հաստատել, որ լեզու իմանալը դա կարևոր է։ Ապրելով Վրաստանում ցանկացած մարդ պետք է իմանա պետական լեզուն։ Վրաս լեզու իմացությունը թույլ կտա ապահովել պետական աշխատանքով։ Բացի այդ, ինչքան լեզու գիտես, այդքան մարդ ես։